Ողջույն, եթերում է մանկական երկիրը, ձեզ հետ է Լիլիթ Քանքանյանը։ Առաջին անգամ սկաուտական շքերթ Հայաստանում տեղի է ունեցել 20-րդ դարասկզբին, Հայաստանի առաջին հանրապետության տարիներին, երբ եղեռնից հետո փրկված հայ որբերի անդամությամբ ստեղծվել է սկաուտական կազմակերպություն։ Դա տեղի էր ունեցել ապրիլի 18-ին, ու պատահական չէ, որ մոտ 100 տարի առաջ տեղի ունեցած այդ իրադարձությունը ապրիլի 18-ը դարձրեց հայ սկաուտի օր։ Մոտ 1000 սկաուտ Հայաստանում այսօր կրում են նույն համազգեստը, Զգաստանում նույն օրհներգը լսելիս, ստանում նույն գիտելիքները։ Ապրիլի 18-ը նրանց տանն է։ 1997-ին նրանք դարձան համաշխարհային սկաուտական շարժման անդամ։ Սկաուտի օրը նշվում է դեռ Հայաստանի առաջին հանրապետությունում։ 70-ամյա դադարից հետո, հաղթահարելով շատ դժվարություններ, հայ մամնակրթական ընդհանուր միությունը հաստատվեց հայրենիքում։ Քանի որ 1918 թվականի ապրիլի 18-ին անկախ Հայաստանում առաջին անգամ իրականացել է սկաուտական երթ, ու այդ օրվանից հետո սկաուտական խմբեր են սկսել ձևավորվել անկախ Հայաստանում, այդպես պատճառով էլ հենց ապրիլի 18-ն է համարվում հայ սկաուտի օրը։ Քառորդ դար եւ հսկայական գործունեություն։ Կազմակերպությունը ծավալել ու հասցնել է իրագործել բազմաթիվ ծրագրեր ընդհուկ մինչև մեր օրեր։ Այս տարի օրվա կապակցությամբ կազմակերպության անդամները իրականացրել են օպերայի տարածքի մաքրման եւ բարեկարգման աշխատանքներ։ Սկաուտները երկուսը մեկում են արել։ Ապրիլի 18-ը նաև հուշարձաների եւ տեսարժան վայրերի միջազգային օրն է։ Մենք հայ սկաուտներ ընդհանրապես զբաղվում ենք հասարակական աշխատանքով ու հենց մեր օրը, հայ սկաուտի օրը, ուզեցինք անցկացնել այստեղ, որպեսզի մաքուր պահենք մեր քաղաքը, մեր արձանները։ Ամեն վարչություն իր տարածքը մաքրում է, մենք եկել ենք կոնկրետ օպերա, այս Թումանյանի արձանի հարակից տարածքն ենք մաքրում, ու նկարները, չգիտեմ, կողի աղբերը բոլորը հավաքում ենք, որ մաքուր Երևան ունենանք։ Այսօր Հայաստանի սկաուտական կազմակերպությունը մասնաճյուղեր ունի բոլոր մարզերում, իսկ Բյուրականում պարբերաբար անցկացվում են ոչ միայն համահայկական, այլև տարածաշրջանային բանակումներ, ապահովելով Սփյուռքի երիտասարդության հետ կապը։ Անի Գաբրիել, Մանկական երկիր։ Ամեն տարի ապրիլի 23-ի երեկոյան դեպի ծիծեռնակաբերդի բարձունք են բարձրանում բազմաթիվ մարդիկ՝ մի մեծ խումբ երիտասարդների առաջնորդությամբ, վառվող ջահերը վեր պարզած։ Այս երթն առաջին անգամ կազմակերպվել է 1999 թվականից։ Արդեն ավանդական դարձած ջահերով երթի նախապատրաստական աշխատանքներն են։ Մինչ երթը անհրաժեշտ էր պատրաստել ջահերը։ Դաշնակցության պատանեկան և երիտասարդական միությունների անդամները աշխատանքը մասերի էին բաժանել։ Մենք ամեն տարի ապրիլ 23-ի համար պատրաստում ենք ճահերով երթ, ուրեմն մոմեր ենք պատրաստում, շիշերը բերենք, կգդրենք, մոմերը կպատրաստենք, որ ամեն ինչ պատրաստ լինի, նույն ժամանակ դրոշներն ենք պատրաստում, կարում, ճահերն ենք պատրաստում։ Նարոտ Նորամանյանն արդեն 5-րդ տարին է, ինչ մասնակցում է երթին և նախապատրաստական աշխատանքներին։ Նշում է, սա այն դեպքերից է, երբ ոչ միայն երթի մասնակցելն է կարևոր, այլև հասկանալ երթի նպատակը, ոչ միայն հարգել ցեղասպանության զոհերի հիշատակը, այլև արդարություն պահանջել, քանի որ Թուրքիան ոչի համար պատժված չէ դեռ։ Արդեն ինչպես տեսնում եք, նախապատրաստական աշխատանքները սկսած են, և ընկերուհին թուղթերը 4-ի բաժանում, ես թուղթերը պատածում եմ մոմին, և փոխանցում եմ ընկերուհին, որ ինքն էլ շիշի մեջ տնե, և արդեն վերջնականում արդեն պատածում են մոմերը և շիշերը իրար, և ցենց մեր ցերքի գործով մոմ է սարքում։ Դաշնակցական երիտասարդների համար թիմային աշխատանքների հմտությունը ցուցադրելու առիթներ բազմիցս եղել են, սակայն երիտասարդները նշում են, ամենաբարձ ժամանակները պատերազմի օրերին էին, երբ նրանց մի մասն առաջնագծում էր, մյուս մասն էլ նրանց թիկունքն էր պահում։ Պատերազմի ժամանակ նույն ձևով գործերը լինում էին, ամենքս ինչքան հասնում ենք բոլորս նույն բանն էինք անում, վերմակներն էինք առում, մեր դղաների սահմանին օգնություններ էինք հասցնում, ինչ որ իրենց պետք է, և էլի բոլորս ինչպես որ մեզի հարմար է և ինչ գործ տված է լիոլին կատարում էինք։ Ջահերով երթը պայքարի խորհրդանիշ է, և Հայաստան ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված գլխավոր միջոցառումներից մեկն է հանդիսանում։ Դեռ 1999 թվականից ՀՅՏ երիտասարդական և Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունների նախաձեռնությամբ ցեղասպանության զոհերի ոգեկոչման օրը սկսվում է ապրիլի 23-ի երեկոյան, ջահերով երթով։
Երթին մասնակցում են նաև պատանեկան միության անդամները, հոմենթմեն հասկաուտները և բազմաթիվ հայեր, բերելով իրենց երեխաներին։ Երթը սկսվում է Ազատության հրապարակից, ավարտվում Ծիծեռնակաբերդի ուշահամալիրում, որտեղ հուշարձանի մոտ խոնարհվում են բոլորային երկրների դրոշները, որոնք կատարվել չեն եղել և ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Անի Գաբրիել, Մանկական երկիր։ Օրերս Մարտակերտի շրջանի Առաջաձոր գյուղի Արիս Պողոսյանի անվան դպրոցի սաները ցերեկույթ են կազմակերպել վիրավոր ընկերոջը փրկելիս զոհված Վահագն Սեյրանյանի հիշատակին։ Երեխաները պատմել են նրա հերոսական կենսագրությունը, անձնվեր կյանքի մասին, ընտանիքին, ընկերներին, բանակին ու հայրենիքին։ Ընթերցելիս կենսագրությունը աշակերտները խոստացել են վառ պահել բոլոր զոհված հերոսների հիշատակն ու նրանց օրինակով մեծանալ ու պաշտպանել հայրենիքը։ Հայաստանի քիքբոքսինգի ակումբներից մեկում է եղել իմ գործընկերուհի Վիկտորիա Խաչատրյանը։ Իրեն սիրած մարզաձևին ծանոթացրել և հաղթանակի համար միշտ լավ մարզավիճակում լինելու խոստում են տվել պատանի մարզիկները։ Սպորտով պետք է զբաղվի յուրաքանչյուր երեխա։ Վաղ տարիքում սպորտով զբաղվելը կնպաստի երեխայի ֆիզիկական առողջությանը։ Չնայած բոլոր սպորտաձևերը տարբերվում են միմյանցից, բոլոր մարզիկները սպասում են ազնվություն և հարգանք հակառակորդից և մրցավարից։ 1965 թվականին Լատինական Ամերիկայում ստեղծվեց քիքբոքսինգ սպորտաձևը։ Երկու մարզաձևերի լավագույն հարվածները՝ բռնցքամարտի ձեռքի և թեքվանդոյի ոտքի հարվածները համակցվելով ստեղծվեց քիքբոքսինգ մարզաձևը։ Օրերս առաջ տեղի ունեցավ Հայաստանի կիկբոքսինգի ուժեղագույն ակումբների առաջնությունը, նվիրված մեր պատերազմում զոհված զինվորների հիշատակին։ Մեր ակումբը մասնակցեց 18 մարզիկով, 10 մարզիկ գրավեցին ոսկե մեդալ, 2-ը արծաթե և 2-ը բրոնզե մեդալ։ Շնորհակալ եմ իմ երեխաներին լավ մարզելու համար, բոլորին խորհուրդ կտամ մարզվեն կիկբոքսինգ մարզաձևով, 7 տարեկանից ունենք ընդունելություն, կարող են բոլորը հերթագրվել մեր խմբակներում, գրանցվեն և մարզվեն կիքբոքսինգով։ Ինչ է պետք լավ մարզիկ դառնալու համար։ Նախ լավ մարզիկ դառնալու համար պետք է լավ սովորեն առաջնային դպրոցում երեխաները։ Մենք մեր մարզադահլիճում ուսմանը շատ կարևորություն ենք տալիս երեխաներին։ Մեզ պետք են խելացի մարզիկներ, որպեսզի կարողանան պաշտպանել մեր հայրենիքը։ Մրցումների ընթացքում հաղթանակը կամ պարտությունը սովորական բաներ են, սակայն հետաքրքիրն այն է, որ մարզչի արձագանքը նույնն է երկու դեպքերում էլ։ Իմ համար մեծ նշանակություն ունի քիքբոքսինգը, քիքբոքսինգի շնորհիվ ես ինքս ինձ եմ կարողանում գտնել։ Մրցումների ժամանակ, երբ մասնակցում էի, մեջս կաշկանդողություն կար, մտածում էի, որ չեմ կարողանա, բայց մարզչի շնորհիվ կարողացա ամեն ինչ հաղթահարել։ Շնորհակալություն եմ հայտնում ֆեդերացիայի նախագահին, ֆեդերացիայի գործադիր տնօրենին մրցումը կազմակերպելու համար։ Հուսով եմ, որ սա վերջին հաղթանակս չի, էլի հաղթանակներ եմ ունենալու։ Մրցումի ժամանակ, երբ ես հաղթեցի, մտածում էի, հաղթանակս այդքան էլ լավը չէ, որովհետև ոչ էի հաղթանակիցս։ Մարզիչս մոտեցավ ինձ, հուսադրեց ինձ, ասաց, որ ոչինչ, գրկեց, համբուրեց ու ասաց ոչինչ, ամեն ինչ դեր արջվում է։ Քիքբոքսը իմ ամենասիրած սպորտն է և ես ցանկանում եմ դառնալ քիքբոքսի օլիմպիական և աշխարհի չեմպիոն։ Որ ես պարտվեցի այս մրցմանը, ինձ մարզիչս ասաց ոչինչ և ասաց, որ ավելի շատ կպարապեն քո սխալների վրա, որ մյուս մրցմանը անպայման հաղթենք։ Քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան արդեն ավանդական է դարձրել հանրապետությունում ամենուր տարբեր կարգախոսներով, օրինակ ընդդեմ թմրամոլության և ձիահի սպորտային զանազան միջոցառումների անցկացումը, որոնք ուղղված են նմանատիպ չարիքներից մեր երիտասարդությանը զերծ պահելուն։ Հիմնական իմ գործառույթը կազմակերպել մրցաշարներ, մարզիչներին կոորդինացնել և մրցավարներին և ֆեդերացիայի աշխատանքներն են կոորդինացնում։ Հիմնականում վերջին մրցաշարը, որը նվիրված է զոհված մեր զինծառայողների հիշատակին և սպաների զինվորների, դրանք փորձում ենք երեխաների մեջ արմատավորել հայրենասիրություն, առաջինը, և հիմնական մեր նպատակն է փողոցից կտրել երեխաների, որպեսզի նրանց մեջ առողջ հոգի դարձրակել։ Բոլոր մարզաձևերն են, հիմնական նպատակն է փողոցից կտրել երեխաներին։ Իսկ մնացածը դուք տեսնեք դահլիճում մարզումների ժամանակ և մեր երեխաների պատրաստվածությունը։
Kickboxing-ի դպրոցում մեծ տեղ են տալիս հայրենասիրությանը։ Չէ՞ որ դահլիճում ֆիզիկական պատրաստություն են ստանում ապագա զինվորներ։ Հիշեցնենք, որ վերջերս տեղի ունեցած kickboxing-ի մրցության բոլոր հաղթանակները նվիրվել են պատերազմում զոհված զինվորներին։ Մենք ենք հայրենիքի զինվորը։ Վիկտորիա Խաչատրյան, Կարեն Պետրոսյան, Մանկական Երկիր։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։